Ողջույն, սիրելի ընկերներ, այսօրվա մեր զրույցը կլինի այս ֆորմատում, մի քիչ այլ ձև, քան սովորաբար լինում է։ Այսօր պատահմամբ խոսում էի մանկության ընկերներից մեկի հետ, որ վստահ եմ բոլորովին ունեք նման մարդիկ, որոնց հետ շատ քիչ եք շփվում, մանավանդ որոնք քաղաքականության անցուդարձով այդքան հետաքրքրված չեն։ Հա, դե այտենց շփման առիթներն էլ քիչ են լինում, բայց ինչ որ էր, զանգել էր, հետաքրքիր էր իմանալ, երկար խոսալուց հետո հասկանալ ինչն էր ի վերջո պատճառը։ Հասկացա ինչն էր պատճառը։ Ա ինքը բնակվում էր Կանադայում իմ ընկերը, բայց իր բարեկամները Ղապանի շրջանում, ու բողոքում էր, որ նեղված էր, որ մարդիկ բիզնեսներ են կորցրել, հա, ասենք ադոտավայրեր են կորցնում, ինչ որ էլ ճանապարհը հարմար չի գնալ գալու, մի խոսքով անհարմարություններ են, հա, բիզնեսի հետ կապված, եւ մարդիկ ընկճված են շատ։ Ես մի քիչ զարմացած էի, որ իմ ընկերոջից այդ մտահոգությունն եմ լսում, հա, չէ՞ որ այդ մտահոգությունները, հո այդ խնդիրները հո նոր չեն, դրանք շատ վաղուց են։ Ամեն դեպքում ես հասկացա զանգի պատճառը, հերմից ուզում եմ հասկանալ ինչ ա լինելու սա վերջը։ Բայց ես միջև կփորձեի բացատրել ինչն է պատճառը եւ ինչը կարող է լուծում լինի։ Ինքը միանգամից ձեռը թափ տվեց, դե ասեց այդ քաղաքականությունը վեր չեմ սիրում զավել, այդ քաղաքականությունը պորնեկությունը, ու դրանով ավարտվեց, ու ես մնացի մի տեսակ sense մեղավորի դերում, որ իր մոտ էս խնդիրը կա, ավելի ճիշտ իր բարեկամների մոտ, որ ինքը էս մտահոգություն ունի հիմա, ու չգիտես ինչի, ես ինձ սկսեցի զգալ այդ ամեն ինչում մեղածող, ոնց որ կարծես թե զանգած լիներ ինձ մեղադրելու, հա, իր հոգին դատարկելու, ասես մեղադրականը ներկայացնելու ու գնալու։ Հիմա ես վստահ եմ, որ իմ ընկերն ինձ լսում է, որովհետև ես չկարողացա ասել, ես վստահ եմ դուք էլ նման շատ ընկերներ ունեք, հա, որ կարող են ձեզ որպես ակտիվ հասարակական կյանքով հետաքրքրվող զբաղվող մարդու ներկայացնել իրենց պրոբլեմը, վերջում էլ մի հատ մունատ գալ, որ ես վիճակն ա ու գնալ։ Ծանր մնաց այդ նստվածքը սրտիս վրա, երկար ժամանակ մտածում էի, լավ, իմ մեղքը ինչու՞ն է, ես չեմ վախենում մեղավոր լինելուց, անշուշտ ես լիքը մեղք ունեմ, տիեզերական չափերի գուցե, հա, ուան ես անմեղ չեմ, բայց ես առնվազն ինչ-որ մի բան փորձում եմ անել, հա, ուզում եմ հասկանամ, ինչն է ստիպում նման մարդկանց, որոնց իմ ընկերների և հարազատների մեջ շատ-շատ են, մանկության ընկերներ, պատանեկության ընկերներ, աշխատանքային ընկերներ, մասնագիտական ընկերներ, չէ՞ որ մենք ապրել ենք, շփվում ենք, շփվել ենք, իսկ ես իմ շփումները շատ-շատ մեծ են եղել, ու ինչն է ստիպում այդ մարդկանց մնալ այդ լադի վրա, այդ տրամադրության մեջ, որ իրանք պետք է լինես ես կողքից դիտող, ու այն մարդիկ, որոնք ակտիվ են այդ ամեն ինչի մեջ, ուզում են մի բան փոխել, դրա համար անշուշտ ձեռաբերում են լիքը բաներ, ու իրենք մեղավոր են, որ այդ դիտորդի մոտ չի փոխվում, հա, ու այդ դիտորդը իր ստիրիլ այդ բարձրությունից, այդ ստիրիլ, հա, ոսես ոչ մի բան մեջ չի խառնվե, չի քննադատվե կյանքում, իրան չեն ասել դու Լևոնական ես, Քոչարանական ես, չգիտեմ, հա, այնտեղ Մոսադին ես ծառայում, Սորոսին ես ծառայում, եւ այլն այդ բազարների մեջ չի եղե, ինքը ստիրիլ է, ասես ստիրիլ, ինքը ասես կողքից նայող դիտող է, ու այս ամեն ինչի մեջ ընկածները, որ ինչ-որ մի բան փրկեն, մեղավոր են այդ ամեն ինչի մեջ, այս եղածի համար մեղավոր են այդ ստիրիլ շերտի մեջ։ Հիմա դուք իմ հարազատներն եք, ես ես պարզ ասում եմ, վատբախ չեմ ասում, դուք ձեզ ստիրիլ եք պահել, սենց անմեղ, ձեր չտանք, որ անգամ չկեղտոտվենք, հա, ու սենց բոլովհետև քաղաքականությունը պորնոկություն է, այս բառը սենց մեխվավ մտքիս մեջ, ես ամբողջը ուզում եմ հասկանամ, ինչն է ինձ տանջում, որ ես առաջ անգամ չէի լսում, որ քաղաքականությունը պորնոկության հետ են համատում, հա, լավ, ինչն է ինձ տանջում, դա դժվար թե ինձ սենց մտած լիներ, խեղտեր, հա, սենց բանականությունս, ընկճեր սիրտս այդ բառը, դժվար, չէ՞։ Վերջի ես երևի կթա այդ հարցի պատասխանը, դրա համար ուզում եմ մի անգամից իմ բոլոր ստիրիլ ընկեր, հարազատ, բարեկամ, ծանոթ, անծանոթ, հեռու, մոտիկ, բոլորին մի անգամից շատ կարևոր իրանց մասին բան ասել, իրանց մասին, հարգելիներս, ձեր ստերիլությունը
ձեզ չի ազատում պատասխանատվությունից։ Բոլորովին ապրել հասարակության մեջ եւ ներգրաված չլինել կներեք այդ բռնկության մեջ, որ դուք քաղաքականություն եք համատում եք բռնկության, ու մնալ ստերիլ, հա, դա չի ազատում ձեզ պատասխանատվությունից, չի ազատում ուղղակի, որովհետեւ այնպես ձեր մոտիկներն են կորցնում բիզնեսներ, հնարավորություններ, տուն, կյանք, դա նրա համար չի, որ քաղաքականությունը բռնկությունը, դա նրա համար է, որ այդ ստերիլ մասը ինքը որոշել է, որպեսզի չքննադատվի, որպեսզի իր կոմֆորտ զոնան հանկարծ չխախտվի, հանկարծ իրան չասոցացնեն, մատնացույց չանեն, ասենք դու ես ինչի ծառան ես, դու կարող ես, դու ագենտ ես, հա, ասենք կարող ես մեկ-մեկ ասում կարող ես, դու ջահուդ ես կամ Մոսադից ես, հա, կարող ես Սորոսը փողա տալի, որ ամբողջ օրը նստած աշխատանքից գալիս ես տուն, փողանակ հանգստանաս, նստում մի հատ հաղորդում ես զայնագրում, մի հատ վերլուծություն ես զայնագրում, դու չգիտեմ քեզովա փող տալի, որպեսզի ես հանկարծ ես խնդիրները շուրջը չնի, դու որոշում ես մնաց ծերիլ, ու մեկ էլ տենում ես քո ստերիլության մեջ կամաց կամաց այդ վիշապի ձեռքերը հասելա քեզ, այն վիշապի, որին դու պորնիկ ես անվանում, այն որ ինքը քաղաքականությունով զբաղվում, հա, բայց քանի որ դու որոշել ես, որ ինքը պորնիկ է, ինքն էլ հարմարվել է դրա հետ, որ ինքը պորնիկ է, ու իրանք խնդիր չունի, որ գա ասենց հասնի քո կորկորտին ու բռնի, ու ամենա ֆենոմենալ է ամեն ինչի մեջ, որ մարդը նորմալ է ընդունում, որ ինքն իր իրավունքները վստահել է, հանձնել է պորնիկի, այստեղ իմ մոտ սենց փայլատակեց, դուք պատկերացնում եք ընկեր ստերիլներ, դուք ձեր կյանքը, ապրելու իրավունքը, որակը ապրելու, ապրել չապրելու, հա, այդ ամեն ինչը ինքնական վստահել եք այդ պորնիկներին, դուք տվել եք ձեր ամեն ինչ իրավունքները բորդիկներին։ Հիմա այսպես հարց է առաջանում, այս պարագայում կներեք ով է ավելի շատ բորդիկ, ով ոնց կարող է իր բարոյական կերպանի մասին մտահոգ մարդը իր իրավունքները, իր կյանքը, իր կյանքի ապրելու իրավունքը, ապրելու որակը ամեն ինչ վստահի հանձնի բորդիկներին, ոնց կարող է, հա, իսկ եթե այդ որոշումը կայացվելա, որ ամեն դեպքում այտենց ավելի հարմար եւ ապահով, որովհետեւ ստերիլ մնալը, ոչ մի բանի չկպնելը, շատ ավելի գերադասելի է, որովհետեւ նպատասխանատվություն չկա, այնտեղ պիտակավորվելու վտանգ չկա, այնտեղ դու միշտ ճիշտ ես, որովհետեւ դու քաղաքականությամբ չես զբաղվում եւ ոչ մի որոշում չես ընդունում, դու տվել ես այդ մորդիկներին քո որոշում կայացնելու իրավունքը, բայց դու զատո այդ ստիրիլ բարձրությունից դու կարող ես զանգել ու մոնադգալ ու վրա ուզում ես, ասենք մարդու, որ իր կյանքում գիտակցական կյանքը նվիրել է ինչ-որ մի բանի, նվիրել է նրա, որ այդ պորնիկները քո կոկորտին չհասցնեին, այո, նվիրել է, որ պորնիկի ձեռքերը քո կոկորտին, քո բարեկամների կոկորտին չհասցնեին, բայց քանի որ այդ մարդիկ միայնակ են եղել եւ այդ ստիրիլ շերտը որոշել է, որ ինքը օշ, ինքը ինքան մաքուր, ինքը քաղաքականությունով չի զբաղվում, քաղաքականությունով ինքը չի զբաղվում, ասում եմ, այս մարդիկ մնացել էին մենակ, ու իրանց ուժը համեմատած սպորնիկների, լծակների տված ուժի անհամեմատ փոքր էր, հիմա ես հարց եմ տալի, բա եթե չեք ուզում, որ այդ սպորնիկները ձեզ ղեկավարեին, բանջի չեք օգնում, հա, բա ինչու ձեր ակտիվությամբ չեք նպաստում, որ ոչ թե երկրում զարգանա պորնկությունը, այլ ամեն մեկը իր պատասխանատվությունով վերցներ մի պորնիկի բերան փագեր, վաղուց վերացել էր ամեն ինչ, ինչու դա չեք արել, ու հիմա նստած ձեր ստերիլ բարձրությունից կներեք ես բարձրս համար թքում եք ներքևի կանանց բոլորի վրա, առած չարացների վրա եք թքում, տառապանքի, չարչարանքի, ամեն ինչի վրա, բայց ձեր մտքով չի անցնում իջնել ներքև, ձեռք քցել, բռնել, օգնել, մի գործ առաջ տանել, գործ առաջ տանել, գործ օգնել, օգնել, չէ՞ որ լիքը բան կա օգնելու, հա, ո՞նց եք դուք մտածում, որ ձեր պասիվությունից եւ ձեր ստերիլ կարգավիճակից կարող է ինչ-որ օգուտ լինի մեկին, հիմա կարող են ասել ամեն մարդ թող իր գործով զբաղվի,
Գիտեք, այո, շատ ճիշտ բան է, բայց այդ գործի մեջ մտնում է նաև երկրի նկատմամբ պատասխանատվությունը, երկրի նկատմամբ պատասխանատվությունը որպես քաղաքացի, այ այդ պարտականությունների մեջ է մտնում բոլորի համար, անկախ նրանից դու ինչ մասնագետ ես, ինչ ոլորտի մասնագետ ես, մասնագետ ես թե մասնագետ չես ընդհանրապես, բայց դու քաղաքացի լինել կներես, դու պարտավոր ես, դու պարտավոր ես. Եթե դու մտածում ես, որ քաղաքացի լինելը քո ստերիլությանը կխանգարի, ուրեմն, սա ոչ թե ստերիլության համար ես դու մտահոգված, ուղղակի քո էգոն քեզ ասում է, ախպեր գործ չունես, վրդ խոսակցություն մի բեր, հանգիստ քո համար ապրի, ինչքան կթողեն, այնքան ապրի, դե գնա հարգելիս, մունատ արի քո էգոյի վրա, որը քեզ ասում է, ախպեր գործ չունես, քեզ պետք է ասես սպասիվ, լավ, թող այն մարդիկ չաչարվեն, այն մարդիկ տուժվեն, հետո էլ քո բարձությունից մի հատ մուննատ կգաս, էլի կգնաս գործի, հետո այդ մարդիկ էլ կմտածեն, արա տենաս ինչի չենք արել, ինչ տենք վատարե, որ էս մարդու մոտ պրոբլեմ կա, հասկանում ես ինչ ես ստացվում, հարգելի բարեկամ, քո պասիվության ամբողջ բեռը դրել ես մի խումբ մարդկանց վրա, մի խումբ մարդկանց վրա, ու իրանք իրանց դարդը քիչ այ մար քո դարդը պետք է լացեն, որ քո մոտ, քո բարեկամի մոտ, քո բադեկամի երեխու մոտ, քո բադեկամի երեխու երեխու մոտ խնդիր կա, եւ մենք դա գիտենք, որովհետեւ եթե քո բադեկամին կպնելու պահին դու զգացիր, մենք բոլորին ենք համարում մեզ բադեկամ, դա ամեն մեկի հոգսը մեր հոգսն է, իրա լույսն են փակել, ջուրն են կտրել, չգիտեմ, տունն են խլել, կյանքն են խլել, բոլորը մեր բադեկամներն են, իսկ քո համար քո մի նեղ պատուհանից երևող երևացող քո խնդիրն էր խնդիր, ու նոր դու հասկացար, որ ինչո՞ւ մի բան ինչի երկրում, պետականության հետ չասոցացվելը, չմտնել պրոցեսների մեջ, հա, քեզ զրկում է սիրելի բարեկամ բոլոր տեսակի բարոյական իրավունքներից, բարոյական, ինչ որ բան ակնկալել, արդարություն ակնկալել, թեկուզ քո նկատմամբ, դու եթե քեզ չես ասոցացնում պետականության հետ, քեզ զրկում է արդարության պահանջի իրավունքից, որակյալ կյանքի իրավունքից, որտեղ դու ինքնակամ հրաժարվել ես դրանից, եթե դու ինքնակամ հրաժարվում ես, հա, պատկերասա նստում ես մեքենա, ասում են ուր տանեմ, ասում ես ուզում ես տար, պատուհաններդ բարձրացնում ես, գլուխդ մցնում ես նստանի տակ, հետո էլ մունած գաս, թե քեզ ինչ-որ սխալ տեղ են տալը, դու տեղ էլ չես ուզել, որ քեզ տան, ասել ես ուր ուզում ես, ինչ արագությամբ ուզում ես, երբ ուզում ես, տար, ինքն էլ տանում է, համաձայնենք ստեղ իրար հետ, որ դու պահանջ չունես, չես ներկայացնում, եւ դու իրավունք չունես պահանջելու, իսկ հիմա լրիվ արդար է, լրիվ արդար է, հարմարվել, դու հարմարվել ես այն հանգամանքի հետ, որ դու սուբյեկտ ես, սուբյեկտ, որին կարելի այստեղից վերցնել, դնել այնտեղ, այնտեղից վերցնել, շպրտել այն կողմ, որպես անպետքիր, որովհետև դու քեզ այդպես ես դիրքավորվել, արդար է թե ոչ, իստում արդար է, որովհետև դու ոչ մի հայտ չես ներկայացել, որ սա իմ տեղն է մեկ, ես այս իրավունքների շրջանակներում իրավունք ունեմ այստեղ լինելու երկուս, և ոչ ոք իրավունք չունի ինձ տեղաշարժելու երեք, հայտը ներկայացել ես, սիրելի, հարգելի, իմ ստերիլ բարեկամ, ընկեր, հարազատ, գործընկեր, չգիտեմ, ուսանողական, մանկության ընկեր, հայտ ներկայացել ես, չես ներկայացել, հիմա ես հարց եմ տալի, եթե դու սուբյեկտ ես, որին կարելի է ղեկավարել, վերցնել, շարժել, տեղավորել, դու այդ կարգավիճակը ինքնակամ ես ընդունել, ինքնակամ, ավելի շատ հոգտանելով քո էգոյի, կոմֆորտ զոնայի ապահովության, սենց ստերիլ կարգավիճակի համար, դու իրավունք ունես պահանջելու, ես կարծում եմ չէ, որովհետև դու ասել ես արեքից, արեք, ինձ հետ ինչ ուզում եք, ասել ես, ասել ես, մեծամտություն եմ զգում ես ամեն ինչի մեջ, ազնիվ խոսք, ես այնքան եմ տեսել, մանավանդ երբ որ ես դեռ Երևանում էի, դե իմ միջավայրը որտեղ է շփվել, աշխատել եմ ամենօրյա շփումների մեջ, քաղաքականություն դնում եմ իկում, մարդկանց չէ հետաքրքրում են խնդիրները, որոնց իրանց հարևաններն ունեն, ասենք իրա Բաքում շենք են ուզում քանդեն, սարքեն, ներողություն, բարսահար,
Բայց իր առաջի հարգի հարևաններին, ասենք տեսադաշտը փակում է, երկու մուտքը փակում է, եւ այլն եւ այլն։ Այսինքն, սենց է մտածել։ Սա իմը չի, դա իր պրոբլեմն է։ Սա իրան չի վերաբերվում։ Ես համատարած, ես ինձ չի վերաբերվում, ես ես ամեն ինչից բարձր եմ կանգնած։ Ես հիմա եմ ասում ձեզ, ես այն ժամանակ ձեզ չեմ ասել։ Դու գիտեք, դա մեջ ես ինչքան մեծամտություն եմ զգացել ձեր կողմից։ Մեծամտություն, սնոբիզմ։ Սնոբիզմ, հեգնանքով, այդ երեխեքին, որ փողոց կփակեին, հա, այն, չգիտեմ, այն թեկուս պլակատ բռնողի նկատմամբ, ոչ, լավ է, դա պետք է։ Դու գիտեք ինչքան եք ասել ինձ, դա քեզ պետք է։ Դուք հիշում եք ինչքան եք ինձ ու իմ նմաններից ասել, բա քեզ պետք է։ Դուք հիշում եք։ Ես եմ հիշում։ Ես, ու ես ասեմ, ես ամեն ինչ ես դրա արդյունքն եմ։ Իհարկե ես փորձում եի բացատրել, այո, իհարկե ինձ պետք է, որտեղ իմ երեխեքը մեծանում են։ Ես չեմ ուզում իրեն երեխեքին ժառանգեմ այն ինչ որ ես ունեմ։ Ես չեմ մտածում, որ ավելի վատ է լինելու այն ժամանակ։ Իսկ ասում եմ, բայց քեզ պետք է։ Գոնե հասկացաք, որ այդ մեծամտությունը, որ սա իմ գործը չի, ուֆ, դրանց նա թու իրանք զբաղվեն, ես իրանց խնդիրներն ա, այսօր այդ ուխտը եկավ, չոքեց բոլորի տրանը, բոլորի, մեծամտությունը, այդ ստերիլ կարգավիճակը, ինչ է, ես չունեի այդ բաբիշկից, որ կապեի ֆրակով դուս գայի բեմ, իմ բեմն էր այնտեղ, ես այդ ամեն ինչը զոհաբերեցի, որ ես, որ այսօրը դուք չընկնեիք, որ ձեր բարեկամի ունեցվածքը չլինի, ձեր բարեկամի երեխեքը չսպանվեին։ Ես էլ ինքնակամ եմ, հրաժարվել եմ, որովհետև ես հասկացել եմ, հրաժարվում եմ ինչի դիմաց։ Բայց ես ձեզ այդ հարազատաբար ասում եմ, այդ ձեր ստերիլ վիճակի մեջ այնքան մեծամտություն կար ու կա առ այսօր։ Ես հիմա ինձ կարամ թույլ տամ ձեր դրա մասին ազատ խոսամ, երբևէ եզրացել չեմ ասել, այն որ դուք չեք զբաղվում, դուք չեք ուզում դրան կպնել, դուք հասկանում եք, որ դա մեծ մեծամտություն կա, իբր դա իմ խնդիրը չի, բա ում խնդիրն է, ում, եթե դու այդ պետության մեջ ապրում ես, բա այդ խնդիրները ում խնդիրն է, ո՞նց կարելի է հարևանի պրոբլեմի նկատմամբ այդքան մեծամիտ լինել, այդքան վերևից նայել, եթե ասենք իր երեխեն է սպանվել ես տականքների պատճառով, քո երեխեն չէր կարող լինել դրա փոխարեն, թե բայրակ դարը կամ բան հրթիրը նայում է ու մեր երեխու վրա է անգնում, այդ ստերիլիզմը, այդ սնոբիզմը, այս մեծամտությունը, այս սենց այդ պետականության հետ չառնչվելը, այս ամեն ինչը դուք հասկանում եք, որ մեզ բերեց համակարգային կործանման, ու ձեր ասած այդ պոռնիկները օգտվելով ձեր այդ թերություններից ու թուլություններից, վախերից, արեցին և անում են այն ինչ որ իրանց պետք է։ Հիմա նորից շարունակեք պնդել, ասել իմ նմաններին, բա քեզ պետք է։ Խելոք լինեն, կասեն, այո, ինձ պետք չի։ Իմ նման չեն ասի, չեն փորձի արդարանան։ Դու գիտեք, որ ես ամբողջ կյանքը ձեր մոտ արդարացել եմ, որ արա ոնց պետք չի, պետք է։ Ես արդարացել եմ, ես նոր եմ զգում, ես ինչ սխալ բան եմ, ես արդարացել եմ, որ այն ինչ որ ասում եմ, այն ինչ որ անում եմ, ախր պետք է, ոնց պետք չի։ Ու փաստացի ես արդարացել եմ ձեր մեծամտներից, մեծամիտներից առաջ, ձեր այդ ստերիլներից, կներեք, բայց այդ դատարկության մեջ այդ ստերիլներից, դու ստերիլ չես կարա լինես ցեխի մեջ, դու ոնց կարաս մաքուր կոշիկներով քայլես ցեխի մեջ, մաքուր կոշիկներով կարելի է քայլել Վիեննայում, Փարիզում, որովհետև իրանց նախկիններն ամեն ինչ արել են այդ ստերիլ միջավայրը ունենալ, միջավայրը ստերիլ լինի, ոչ թե ինչ-որ շերտ, իսկ դուք չեք ուզում այդ ցեխի հետ, ուզում եք այդ ցեխի մեջ, այդ մենք բեմի համար լակիրովանի կոշիկներ ենք ակնում, հա, ի այդ տեսակ ուզում այդ ցեխի մեջ լակիրովանի կոշիկներով մանգա, հա, մաքուր ձեռնոցներով սպիտակ, իհա շատ բնական ցանկություն է լինել մաքուր ակուրատնի, ամեն ինչ կոկիկ լինի, բայց միջավայրը պիտի կոկիկ լինի, որ դու այդ միջավայրի մեջ նայվես, միջավայրի մեջ դու ուղակի դիսկոմֆորտ չզգաս, որ դու լակիրովնի կոշիկներով ես, իսկ կողքինը ցեխի մեջ է, բոլորի մասներով, բոլորի մասներով, դուք ավելի շատ մտածեցիք ձեր այդ փայլուն միջավայրի մասին, քան որ
այդ շերտի մասին, քան որ դուք ընդհանուր միջավայրը վերցնեիք ձեր վրա փայլեցնելու, միջավայրը փայլեցնելու խնդիր դուք ձեր վրա չվերցրեցիք, դուք գերադասեցիք մնալ հեռու, հեռվից այդ բարձրությունից նայել այն տակի մարդը, տակի մարդա չէ, հայ մարդա չէ, էդի հայ մարդա չէ, ինչ անենք, իրա ուժը չի պատում այդ միլիցու դեմ, իրա ոստիկան դեմ, եկեք ծառն են կտրում, տունն են վերցնում ձեռքից, հողն են վերցնում, երեխուն են վերցնում, ինչ անենք, շինական մարդը ուժը չի պատել, ոնց կարելի է այդպես իրան վերաբերվել, ու այդքանից հետո այսօր նեղվել, որ իրա բարեկամը ստեղ, ընդեղ ինչո՞ւ բանա կորցնում, բա պիտի կորցներ, հարսը ստեղ ապրելու տեղը չի, հարսը երևույթներին վերաբերմունք ունենում, վերաբերմունք է ընդամենը, վերաբերմունք, ձեզանից երբեք ոչ մեկ չի պահանջել, պաստար վերցնել, գնալ փողոց փակել, լինես շատ լավ կլիներ, բայց գոնե վերաբերմունք կարելի էր ունենալ, գոնե աջակցել, ասել այո, սխալ արա, չեմ ուզում ես էսի, ես քո հետ եմ, ճիշտ է, կներես քո կողքին չեմ, ես տկար եմ, կներես քո հետ ասուլիսներին չեմ, ես այդ բառապաշարը չունեմ, գիտելիքները չունեմ, բայց ես քո հետ եմ, դա գոնե կարելի էր ասել, դա գոնե կարելի էր ցույց տալ, բայց դուք դա չեք արել, իմ սիրելի ստերիլ բարեկամներ, դուք դա չեք արել, այսօր դուք էլ այդ ստերիլ բարձրությունից մեծամտաբար ներքև եք նայում, որ ինչ-որ մի բան են չի, կամ լկստվում եք մյուս ծայրերություն, լկստվում եք այս այլա սերվածների հետ, հետագա կարիերայի, պաշտոնի, դիրքի, ես տենում եմ չէ, որդ ինչով ազբաղված, տենում եմ չէ, չեմ գնում, չեմ ասում, չեմ անձնավորում, բայց տենում եմ չէ, դուքո գիտեք, որ ես տենում եմ իմ աչքից ոչ իման չի վրիպում, ես օրական նյութերը մի քանի անգամ եմ սկանանում, ես գիտեմ, ես ձեր ամեն ինչն եմ տենում, ես ձեր պոստերն եմ տենում, ես ձեր չպոստերն եմ տենում, ես ամեն ինչը տենում եմ, ձեր չեմ ազնավորում, բան չեմ ասում, բայց եթե դու է դիրքն ես վերցրել, դու ոնց կարող ես պահանջներ ունենալ, անշուշտ ամեն մարդ իրավունք ունի իր ձևով ապրելու, անշուշտ, իհարկե ունի, բայց դրանից հետո ինքը բարոյական իրավունք ունի պահանջելու, ինչ ցանել այն հնձումը, ինչ ստեղծել այն վայելումը, պարզ բան, պարզ, ու գիտեք այս մարդկանց բանին լեքսիկոնի մեջ շատ հետաքրքիր ասացվածներ կա, որ ամեն անգամ սս գրքից կափարիչը թռնում էր, ես իմ մոտ գրի եմ առել, որ չմոռանամ, հա, որ մեկն էլ մոռանամ, հետո սրտից դարդա լինելու, դուք 100 անգամ լսած կլինեք, չէ, ձեր շրջապատում, ով էշ ես փալան, պատկերացնում եք, ինքը փալանա, ու դանով ինքը դա պարտանում է, նախ որ փալանա էլ, ինքը ասես միշտ վերևն է լինելու, ճիշտ է, դու վերևն ես լինելու, բայց դու փալան ես, չէ, ու դու դրանով հպարտանում ես, ով մարդ, ու դու մտածում ես, քո փալան կարգավիճակի վրա, որ կարևոր չի, քո էշը ով է, դու իրավունք ունես արդար միջավայր ունենալ, հա, լավ երկիր ունենալ, դու լուրջ մտածում ես դրա մասին, դու արժանի ես, չէ, ես քո ձևակերպումը, ով էշ ես փալան, այնքան բան ասում քո մասին, այնքան, առաջինը, որ դու փալան ես արդեն, կարևոր չի, որ դու էշի վրա ես, փալան, հասկանում ես, երկրորդը, այն որ ասում է, եղունգ ունես գլուխդ քորի, քոն էլ ես եղբայր, քո եղունգով քո գլուխը քորել ես առ այսօր, քո այն բարձությունը նստած, քո եղունգով քո գլուխը քորել ես, ոչ մեկի բանի չես խառնվել, ոչ մի ներդրում չես ունեցել պետականության մեջ, որովհետև դու քո գլուխը քորելով էիր ման գալի, զբաղված, գլուխ էլ չէ, գլուխը, հասկանում ես, ու դու մտածում ես, որ քո ֆունկցիան այդքանով վերջանում է, հա, վերջանում է, ես ասեցի, չէ, եթե դու պետության հետ չես ասոցացվում, դու քո պատասխանատվությունը որպես քաղաքացի չես վերցնում, քո գլուխը քորելով ես զբաղված, պատրաստ տեղի, որ դու ես էլ ունենալու ես, հա, որ մի օր ասել են, հոպ, այդ գլուխն արդեն քոնը չի, ճիշտ է, դու կարող ես քորել, դու քորելու իրավունք ունես, բայց այդ գլուխն արդեն քոնը չի, այո, պատրաստ տեղի, որտեղ ենք ես ասելու, կամ որտեղ հաց, այնտեղ կաց, դա ոչ միայն արտագաղթի իմացող ասվել, միշտ,
որտեղ հաց, այնտեղ կա հացի մաստով, հա, եկամուտ, օգուտ, հա, շահ, որտեղ շահ, ես ընդեղ եմ, որտեղ հաց, այնտեղ կա աղբյուրը, ուզեցել եք, կթել եք ձեր հացը, ուզես հաշիվ չեք տվել, ինչի դիմաց է այդ հացը, ձեր համար կարևոր է շահն է եղել, հացն է եղել, բայց ձեզ հաշիվ չեք տվել, ինչի դիմաց է եղել այդ հաշիվը, ինչի դիմաց այդ հացը տվեց, այդ շահի դիմաց դուք ինչ զոհաբերեցիք, դուք հասկանում եք, որ ժողովուրդ, որի ասացվածների մեջ, լեզ բառապաշարի մեջ կա, որտեղ հաց ընդեղ կաց, նշանակում է ինքը թիորիապես և ոպես արդար լուծում չի կարող ունենա հայրենիք, չի կարող ունենա հայրենիք, ոտեմ ինքը շայ հետևից վազողա, ինքը հաց հետևից վազողա, նշանակում է իրա բանի մեջ, արժե համակարգի մեջ, զոհաբերություն չկա, ինքը ոչ միայն ստեղծող չի, չէ որ ստեղծող ասում է ես հացը ստեղ կստեղծեմ, չէ ասում որտեղ հաց ընդեղ կանգնեմ, հա, իսկ ստեղծագործելու, ստեղծելու համար պետք է զոհաբերել, աշխատել, ստեղծել, չէ՞ ինքը ոչ մի բան է, ինքը սպառողա, ու մարդիկ չեն ամաչում էսի բարձրադարն ասեն, ասեն ես շահի հետևից վազող եմ, հայրենիքս էական չի, ես շարքային սպառող եմ, սպառող, օդ ու սնունդ ջուր սպառողա, հասկանում եք ինչո՞ւ բիո սենց զանգվածա, որ ինքը սպառողա, ինքը բանա սպառում, ու որտեղ իրան ասեն գնան դե սպառի, ինքը գնան դե կսպառի, դրա համար իրան մեկ է, ինքը Արցախում է սպառում, հա, այսօր ասել են միջև տեղ գյուղ կարա սպառես, հետո կարան ասեն գնա Երևանում սպառի, հետո կասեն չէ, բաբշե դու սպառելու տեղ չունես, գնա Թուրքիայում սպառվի, կասի հա, դե հասկա, կասեն հա, ոչ չկա, մի համար լապը ոնց ուզում ալի, կեզ ընեկը տանելի, կգնա Թուրքիայում սպառվելու հիմա, ու այս խոսքերը մեր բառապաշարում կան, դուք հասկանում եք, որ սրանք անբարոյականության ցուցանիշներ է այս ամեն ինչը, ասեմ հաջորդին, տեսեք, որ գրած չլինեի կմորանայի, եւ դուք սենց եկելա, սենց էլ կգնա, քանի անգամ լսած կլինեք բոլորդ, այսինքն ասեց ի բանի համար, որ արդարացնի իր պասիվությունը, ախպե դե սենց եկելա, սենց էլ գնալիա, նշանակում է ինքը խոստովանում է, որ ինքը ոչ մի բան է, ինքը փոխող չի, ինքը սուբյեկտ է, որին կարելի ասես դերից վերցնել, դնել ընդեն դերից վերցնել ընդեն, սենց էլ գնալու է, դանով գիտեք ինչն է ասում, արդարացնում է իր պասիվությունը, իրա ոչ մի բան լինելը, դե հիմա ես էլ ասում, եթե սենց եկել ա, սենց էլ գնալու է, բա ձեր պահանջի ինչն է, հիմա Նիկոլը որոշեց սենց եկել ա, հիմա սենց ա գնալու, այն ժամանակ Սալմանը հորադիզով էր անցնում, այսօր որոշումը այստեղ տեղ գյուղով անցնում, վաղը որոշել է, որ ընդհանրապես Արարատով անցնելու, հետո գալել է Երևանով անցնելու, ու ասել է այս ու՞ն է պետք, այս սահմանը, ու՞ն է պետք այս սահմանը, այդ մարդիկ էլի նույն բանն են ասելու, սենց եկել ա, սենց էլ գնալու ա, եթե դու տենց ասում ես ժողովուրդ ջան, մեկն էլ որոշել ա, որ սենց եկել ա, սենց ա գնալու, որովհետև դու մեկ ա, դու նույն բառը ասելու ես, որովհետև դա ոչ թե բառը, դա մտածել է կերպա, դա ապրել է կերպա, դա արժեքային համակարգ է, համակարգ, մարդ, որ ինք իրան ասոցացնում է ոչ մի բանի հետ, ասում է ես բան փոխող չեմ, սենց եկե, սենց գնալու է, մյուսը հեմ որ խոսում նախպետ է, ուժերի մոտ միշտ էլ թույլն է մեղավոր, սրանք էտի լսել են, բայց չեն հասկացել, այդ գայլն ու գառուի իմաստը ո՞րն էր, այդ ո՞րնը, այդ սենց եկելա, սենց էլ գնալու է, ներդրություն, ուժերի մոտ միշտ էլ թույլն է մեղավոր, եթե դու քեզ ասոցացնում ես գառի հետ, այդ մարդը գրել էր, ասել էր, որ գիտես ինչ, ադա գառի համար միշտ էլ գայլն է ուժեղ, գայլը ճիշտ է, ու գառը միշտ մեղավոր, հիմա ուզում էր ասել ժողովուրդ ջան, եթե դու քեզ ասոցացնում ես գառի հետ, ուրեմն դու մեղավոր ես, ուրեմն դու մեղավոր ես, այս ասողը, այս բառը ուժերի մոտ միշտ էլ թույլն է մեղավոր, ինքն իրան ենթագիտակցության մակարդակի մեջ նույնացնում է գառի հետ, դե հիմա ինձ բասատեք նամ, ախպե ջան, գառը կարա պետականություն ունենա, գառը կարա, թե կամ սենց ուրեմն իրավունք ունի, կամ լավ, դրա պետականությունը ինչ պետի լինի,
Դա կառուցած պետությունը ինչ ինչ պետք է լինի, գառը ոնց կա դա պաշտպանի, գառը ամենաանպաշտպան կենդանինը։ Հələ ոչխարը ոչինչ է, հələ ոչխարը ասում եմ, ամենասարսափելի վտանգավոր կենդանին որն է, ասում եմ կատաղած ոչխարը։ Բայց դա արդեն էսի գառը, էսի կատաղած ոչխարը չի, ինձ գոնե մեկը ծատում է։ Գառը ամենաանպաշտպան կենդանի է։ Եթե մարդը ի սկզբանե ասում է, ենթակության մեջ, ախպեր դե ուժերի մոտ միշտ էլ թույլն է մեղավոր։ Այդ գառի հետ ոնց կարելի է ճամփա գնալ, պատերազմում կռիվ տալ, հետախուզության գնալ։ Ոնց, ոնց կկառուցես պետություն։ Բնականաբար այդ գառերի համզությանը մեկ ալինելու իրանց չոբանը, իրանց Նիկոլը, իրանց ուրախշելու։ Այսօր ասելու է, այս տարի վրա կարա կարածեք, բանել ասելա, էսի Թուրքինա, ամպետ սարա։ Այսօրվա ձեն չորելու մեկ արածելու։ Հետո ասելա, չէ, սամանը իմ անդեղով է գնում։ Գնացեք մի քիչ ավելի ներքև արածեք։ Վերջ, որտեղ ասեց այդ չոբանը, իրանց Նիկոլը, այնտեղ էլ իրանք արածելու են։ Հիմա այս արժ այս ասացվածներով, հա, ո՞նց այս ասացվածներով ապրող ժողովուրդը, մարդը, ո՞նց կարա պետություն ունենա։ Ամեն անգամ այս բառը, որ լսում եք, ես ինձ հետաքրքիր է, դուք չեք ցնցվում, չեք զգում, որ սա այս բառերի տակ, ասացվածների տակ լիքը ողբերգություն կա, լիքը անբարոյականություն կա թաքնած, անբարոյականություն, խոստովանանք անբարոյականության մասին։ Չեք զգում դուք։ Էլ չեմ ասում եմ բանը տեսակ կա, չէ՞, ռուսախոս մենք բաներ ունենք, ստիլիլ շերտ, ոս, ոչ, մայա խատը սկրայու, ես իմ ամար ընդեղ կապրեմ իմ խրջիտի մեջ, հա, դե ապրեք, ոնց նայում ենք, ոնց նայում ենք մեր ամենօրվա լեքսիկոնի մեջ, օգտագործված բառերի մեջ, բոլորը ողբերգություն է, բոլորը տանում է դեպի կործանում, քանի մենք այս բառերն օգտագործում ենք, քանի լսում ենք, հարմարվում ենք, գիտեք, մի բան որ շատ են ասում մարդու մոտ, ինքը դառնում արդեն ապրելատեսակ։ Մարդիկ կրկնում են, որտեղ մտածելը դժվար է։ Իսկ այս ասացվածները կրկնող մարդը, հասարակությունը, ժողովուրդները չեն կարող ոչ մի լավ բան ստեղծել։ Ոնց կարող են մարդիկ իրենց լավ բան ստեղծել, եթե իրենք ասոցացվում են իրենց գարի հետ, փալանի հետ, ախպեր ջան, մեկի, որ մենակ եղունգապետ, որ իր գլուխը քորի, դուք ես կարում եք, կամ ասենք, մի տեղելի հացելի գնանք ընդել, լրվենք մնանք, կներեք արտահայտության ես համար, որովհետև սենց եկելա, սենց գնալու է, դուք ես կարում եք, ես մտածելակերպի մեջ, ես արժե համակարգի մեջ, ապրող ժողովուրդն ու մարդը, ո՞նց կարող է արժեք ստեղծի, պետություն ստեղծի, պետության համար կռիվ տա։ Դրամադել են նվիրյալների շերտն ամեն անգամ իրան կսում կրակի մեջ, սպանում են, վերացնում են գնումը։ Այն մնացած այս կրկնողները, երկիրը իրանց համոզմունքներով, հենց այս համոզմունքներով տանում են կործանում, որովհետև այս ձևով ապրելու արդյունքում ուրիշ հետևանք չի կարող լինել։ Ես ասել եմ, չէ, բնության մեջ արդարություն չկա։ Բնության մեջ, եթե դու քեզ ասոցացնում ես գառան հետ, անպայման լինելու է գայլ, որ քեզ ուտելու է, անպայման։ Բնության մեջ արդարություն, բան, ոնց ասեմ, չկա, դեռ ամեն ինչը պատճառը հետևանքային կապի վրա է։ Հիմա անձևը որ գալիս է արդարա, թե չէ, չգիտեմ, մյուսը շատ է գալի, երևի մի բան նեխում է, բայց մի տեղ մի բան ավել է աճում, քամի լավ է, թե չէ, քամ ու ժամանակ լիքը լավ, ասենք, բույսը լավ համաունենում, հա, քամին լիքը լավ օգտակարուն է, բայց որ շատ անում, տալի ջարդում է, մի տեղ լավ է, մի տեղ վատ է։ Այսինքն բնության մեջ ամեն ինչ պատճառը հետևանքային կապի վրա է կառուցված։ Հիմա այս խոսքերը չեն կարող անհետևանք անցնել, չեն կարող, որտեղ մարդիկ սկսում են այս տոնանության, այս լադի մեջ ապրել, իսկ սա անբարոյական լադ է, նոր լադ օրինեցի, անբարոյական լադ։ Գերիշները գիտեն, կիմանան ինչքան լադեր կան, ուրեմն ասեք, այս է անբարոյական լադն է։ Հիմա այս անբարոյական լադի մեջ ապրելով, գործողությունները անբարոյական, լադը անբարոյական, հետևանքներն էլ պետք է լինեն անբարոյական էլի։ Հիմա այսքան բան երևի ես մեկին ոչ ոքի հեռախոսով, տետատետ, կալարեի, չէ ասի, որտեղ երբ զգում եմ դիմացին չի ընկալում, դիմացինը չի ընկալում, չի լսում, կամ լսում է, նայում է, չի լսում, չի ընկալում, ես չեմ խոսում,
Չեմ խոսում, որովհետև ափսոսում եմ ժամանակս։ Ձայնս խնայում եմ, որ իր գունը ավելավ այս ուրիշ բան անեմ։ Մի հաղորդում անեմ կամ մի վերլուծություն անեմ։ Գնամ, ես չեմ, բայց հիմա sense ամբողջի միտեղ կարելի է ասել։ Այնպես որ իմ սիրելի ստերիլ բարեկամներ, խոսքս ձեզ եմ ուղղում։ Ինձ համար միշտ վիրավորական է եղել մեծամտությունը, որով դուք վերաբերվել եք ձեր շրջապատին ու ձեր պետությանը։ Դա մեծամտությունը։ Երբ որ դու հավանում ես, որ այդ ամեն ինչը քո գործը չի, այդ շատ ցածր է, որ դու դա մեջ խառնվես։ Շատ ցածր է։ Այո, դու չես խառնվել, հիմա այդ ինքն է խառնվում քո գործերի մեջ։ Տեսա։ Ես միս քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Մի զբաղվի քաղաքականությունը, քեզ համար կզբաղվի, որովհետև ինքը թքած ունենա, դու ինչ ես մտածում։ Թքած։ Հիմա մյուս կողմին անդրադառնամ։ Այն բոլոր իմ ընկերներին, բոլոր ծանոթներին, Սփյուռքում, Երևանում, եթե դուք ուզում եք, իրոք մենք պետությունն ենք բոլորս։ Ձեր բոլոր գործողությունները պետք է ուղված լինի պետության կայացմանը։ Պետության կայացմանը։ Մեկը որ արտասահմանից ներդրում անում, ու դա պետության կայացման համար չի, այլ մի տեղ ասֆալտ փռելու, նայեք Լևոն Հայրապետյանի ծախսած միլիոններին եւ միլիարդներին Արցախի վրա։ Կամ Շուշիի վրա, Բերձորի վրա, հիմա տեղի վրա, հեսա քիչ գալիս եք։ Այն հանգամանքը, որ դուք պետություն չենք ստեղծել, դուք ասում եք մենք քաղաքականություն չենք զբաղվում, ես պետությունը հետաքրքրի չի։ Եթե դու պետություն չես ստեղծում, հա, քո արած բանը, բարեգործությունն է, դա բարեգործություն չի, դա ինքնախապեյություն է։ Ինքնախապեյություն։ Ծածկը դմփոց, որտեղ դա իր նպատակին չի ծառայում։ Ավելավաս դու ստեղծես, եթե դու իրոք բան ես ուզում անես, ստեղծես պետություն, որը ինքը կարողանա եւ ասֆալտ անի, եւ դպրոցները ցարքի, եւ հիվանդանոցները, եւ այլն, եւ այլն։ Այնպես որ, սիրելի, հաշգելի իմ բարեկամ, եթե քո ներդրումները Հայաստանում, Սփյուռքում ներդրված չեն պետականություն ստեղծելու համար, պետականություն, ուրեմն դրանք ոչ մի անիմաստ են, դրանք ինքնախապեյություն են։ Դա ամեն մեկ իր գործն է, ինչ ուզում է թող անի։ Բայց ես ասում եմ, դա ինչ է իրանից ներկայացում։ Դա ինքնախապեյությունը, որտեղ դա չի ծառայելու ի վերջո իր նպատակին։ Դա փոխադե մի անգամ կարելի է պետություն սարքել։ Հա, ամեն անգամ ձուկ տալու փոխադե մի անգամ կարելի է ձուկ բռնել սովորացնել, ու ամեն ինչ կգնա իր բանով։ Հա, բայց մենք ամեն ինչ արել ենք, որ հանկարծ ժողովուրդը ձուկ բռնել չսովորի։ Հա, ձուկը տվել ենք, եկել ենք ասել ենք, ես ձուկ տվեցի։ Ես ձուկ տվեցի, դա ինչ բարեգործ եմ ես, մեծս։ Ես ձուկ տվեցի։ Չէ, դու խափեցիդ ինքդ քեզ, ու այդ մարդն էլ դու ձուկը կերա վերջացրեց։ Փտավ, տվես թշնամուն, թշնամի ձեռքից խլեց եւ այլն եւ այլն։ Դու ձուկ բռնելը չսովորեցեցիս այդ մարդուն։ Պետություն ունենալ, որ այդ ամեն ինչը ինքը անի։ Եթե քո ներդրումները քո աշխատանքը նիտված չի պետականություն ստեղծելու համար, նշանակում է նորից կրկնեմ, ուսանող եզապակեմ։ Դա ինքնախապեյությունն է, ոչ մի բան չի տալիս։ Ավել պակաս կներեք, կներեք անկեղծությանս համար, բայց չասել չէի կարող։ Ես ոչ չասեի, ով էր ասելու։ Լավ մնացեք։